Դեռևս նախորդ տարի Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգչուհու Շպրոտն Ինստագրամյան իր էջում կատարել էր գրառում, որում փնտրում էր ամուսին. «Ուր ես իմ չքնաղ ամուսին, 40 և բարձր տարեկան, դու ունես 4 ամիս ժամանակ, որ ինձ հետ ծանոթանաս ու ձեռքս բռնած գնաս եկեղեցի. Եթե դու չգաս, ուշանաս, ես վատ քայլի կդիմեմ Աստծո առաջ, կգնամ և արհեստական բժիշկների ձեռքով կհղիանամ օտարից. Ես պատրաստ եմ քեզ սիրեմ, հարգեմ, ընդունեմ, կյանքս նվիրեմ. Եթե Աստված ասել է, որ ես եմ քո կինը, բարի եղիր, ինձ տեղյակ պահիր, մերսի», գրել էր Շպրոթը։ Քիչ առաջ երգչուհին անակնկալ է արել իր հետևորդների ու երկրպագուների համար, նշելով, որ նա ամուսնացել է։ «Այո, այո, ես արդեն մի քանի ամիս է, ինչ ամուսնացել եմ, կարող եք շնորհավորել»։ Մենք եւս միանում ենք բոլոր շնորհավորանքներին ու երգչուհուն հարատև սեր ու երջանկություն ենք մաղթում։ Երգչուհի Շպրոտն իր հարցազրույցներից մեկում անդրադարձել է իր մանկության երազանքներին, նշելով, որ մանկության երազանքները շատ էին. «Սիրում էի փակվել սենյակում և երազել, որ հայտնի երգչուհի եմ կամ դերասանուհի»։ Ամենահիշարժան նվերը, գունավոր շարիկներով սանդալներս, մայրիկս էր նվիրել փայտից կոշիկներս, անունս վրան փորագրած ոսկեգույն կաշիով։ «Ինչպիսի երեխա եք եղել, չարաճճի, թե ավելի հանգիստ»։ «Շատ անհանգիստ երեխա եմ եղել, այնքան հարցեր եմ տվել, որ մայրս հոգնել է»։ Առաջին սերը, դպրոցական տարիքում սիրահարվել էի հերվից, սիրում էի մի տղային, այդպես էլ չիմացավ դրա մասին։ «Դպրոցում որ առարկայի ժամին էիք ձանձրանում»։ «Ֆիզիկա, մաթեմատիկա, ատում էի, սիրում էի պատմություն, աշխարհագրություն, գրականություն»։ «Դասերից փախել եք»։ 9-10-րդ դասարաններում պատուհանից թռնում փախնում էինք, պահակի մոտից փախչելն անհնար էր։ «Վատ վարքի համար ծնող կանչել են, դասերի ժամանակ շատ խոսելու համար միշտ նկատողություն եմ ստացել, լավ էի սովորում, բայց մայրիկի ժողովների ժամանակ ասում էին, որ չաչանակ եմ»։ «Սիրելի խաղալիքը»։ «Սիրելի խաղալիքը տիկնիկ էր, Մոսկվայից էինք գնել, անունը Աննա, կարճ մազեր ուներ, մատչելի էր. Ես երկար մազերով էի ուզում, որ սանրեմ, բայց մերոնք ասացին, երկարը թանկ է, ինչ ունեի դրանով բավարարվում էի»։ «Բուլինգի ենթարկվել եք»։ «Բուլինգի ենթարկվել եմ մեծ տարիքում, երբ բոլորն ինձնից ուղակի երես թեքեցին և ես մնացի մենակ, շատ ծանրեմ տարել»։ «Բակում ինչ խաղեր եք խաղացել»։ «Մեր բակի խաղերն անվերջ էին, հալամուլա, պահմտոցի, գործնագործ, ռեզին, այգեպան, լիագուշկա, փչացած հեռախոշ, ճամբարներ»։ «Գեղեցկության մրցույթների կազմակերպում բոլորին հավաքում, հարևաների տնազն էի անում»։ 9-րդ հարկից օպերայի երգում, հարևանների անդորը խանգարում»։ «Տատիկիս թթի ծառն էի բարձրանում, հայրիկիս ծխախոտն էինք գողանում, ծխում, մինչև նա իմացավ ու պատժեց»։ «Մանկության ամենավատ հուշը»։ 11 տարեկան էի, երբ քնից արթնացրեցին և ասացին, որ հայրս զոհվել է։ Վերջին շրջանում դերասանուհին հաճախ է լինում Հայաստանում։ Նա խոստովանում է, որ ցանկություն ունի վերադառնալ հայրենիք, քանի որ կարոտը ճնշում է իրեն։ «Կարոտն անասելի է, միայն մայրիկիս չէ, որ կարոտում եմ»։ Գնալով սաստկանում է նաև հայրենիքի կարոտը։ «Ուզում եմ վերադառնալ, բայց այստեղ ես ինձ այնքան ապահով չեմ զգում, որքան Ամերիկայի Միացյալ Նահանգներում»։ «Ինձ մեղավոր եմ զգում մայրիկիս առաջ, որ հեռու եմ իրենից, ինչքան էլ ֆինանսապես օգնեմ, դա չի փոխարինի ֆիզիկական ներկայությանս»։ «Յուրաքանչյուր զավակ պետք է լինի իր ծնողի կողքին, երբ նա ծերանում է»,  ասում է նա ու հավելում, որ այս անգամ Հայաստանում նաև աշխատանքային այցով է։ «Ինձ միշտ կարոտն է բերում Հայաստան, բայց այս անգամ այցս կարողացա համատեղել աշխատանքի հետ, քանի որ պետք է տեսահոլովակ նկարեի»։ «Վաղուց էի գնել Տոմսերը, սակայն Ուկրաինայում պատերազմի պատճառով փոխեցի ավիաընկերությունը, որպեսզի կարողանա գալ, արդյունքում ունեցա գումարային կորուստ»։ Երգչուհու խոսքով այլևս չի ներկայանալու գայթակղիչ կերպարներով, նման փոփոխությունն ունի իր պատճառը։ «Ես չեմ ուզում լինել էպոտաժային շատ էրոտիկ և գրավիչ, քանի որ վերադարձել եմ հայ առաքելական եկեղեցի և հասկացել, որ նման ոճում կա օտարամոլություն, հասկացել եմ, որ լինելով հանրային դեմք, չպետք է քարոզեմ նման բան»։ «Այնինչ կա իմ հոգում», ասում է Անին և հավելում, որ սիրելով Հայաստանը եղել է օտարամոլ։ «Ես երազել եմ լինել Հոլիվուդի մի մասն ու ներկայացել եմ հենց հոլիվուդյան կերպարանքով»։
Շատերը հավանում էին հենց դա, բայց չէին ընդունում իմ կերպարը, չէին ողջունում այդ ոճը։ Հիմա ինձ համար դա գովելի է եւ ընդունելի, բայց իր դասար տարիքում դա չէի հասկանում։ Այսօր հասկանում եմ, որ սխալ քարոզ եմ արել երիտասարդ տարիքում, ինչը համարում եմ անընդունելի, հատկապես մեր օրյա իրականության մեջ, ու կարծում եմ, որ մենք ամեն կերպ պետք է ամուր պահենք մերը, հայկականը։ Անին նշել է նաև, որ 44-օրյա պատերազմից հետո իր արժեքներն այլ են, այդ օրերի կորուստները փոխել են իր ընկալումները։ Ես միշտ կարդացել եմ Աստվածաշունչ, բայց երբեք չեմ մասնակցել պատարագների, երբեք ինձ չեմ համարել հայ առաքելական եկեղեցու հետևորդ, բայց հիմա սա ինձ համար նոր և ուրիշ աշխարհ է։ Նա խոսել է նաև արտաքին միջամտությունների մասին։ Ես նորմալ եմ վերաբերվում արտաքին միջամտություններին, եթե դա չես քարոզում, անում ես ինքդ քեզ համար, որպիսի քեզ լավ զգաս, ծերացել ես ու ուզում ես շտկումներ անել, բայց դա չես այնում գայթակղելու և էրոտիկ տեսք ունենալու համար։ Ամենակարևորը չես հեռանում Աստծո, կրծքերը մեծացնելը յուրաքանչյուրի որոշումն է, բայց ես անձամբ խորհուրդ եմ տալիս փոփոխություններ չանել և պահել այն, ինչ տվել է Աստված, ասում է նա։ Չնայած երկչույն խորհուրդ չի տալիս պլաստիկ միջամտություններ անել, այնուամենայնիվ ինքը չի պատրաստվում դրանից զերծ մնալ։ Անդրադառնալով իր անձնական կյանքին, Անին ասում է, որ երազում է մայրանալու մասին։ Այժմ իմ կյանքում ոչ ոք չկա, միայնակ եմ, բայց շատ եմ ուզում մայրանալ, զգալ երեխա ունենալու բերկրանքը, ինչևէ, Աստված առաջ։